Մայր Հայաստան Դաշինքն առևտրի կետերում աշխատողներին առաջարկում է տարեկան մինչև 30 միլիոն դրամ շրջանառության դեպքում ազատել շրջանառության հարկից 10 տարով, տարեկան մինչև 180 միլիոն դրամ շրջանառության դեպքում հարկման դրույքաչափ գանձել 1%-ի չափով։ Կամ ընտրում են հաստատագրված վճարով աշխատելու տարբերակը, որը իրենց նախ ազատում է պետություն տնտեսվարող շփումից եւ այսպես կոչված ստուգումներով համահանելու հնարավորություն ունի, հաստատագրված վճար է գալիս։ Այդ հաստատագրված վճարի մեջ մենք տեսնում ենք հնարավորություն, որ 3 սկզբունք դրվի, 3 տարբերակում մտցվի։ Բիզնեսի տեսակետից կարող է տարբերակում գոտիավորում, այսինքն Երևանում եւ մարզերում ընդհանրապես գոտիավորում դուրս տարբերակված մոտեցումներով հաստատագրվածի եւ քառակուսի մետրի չափ։ Անդրանիկ Թևանյանը տնտեսվարողներից հետաքրքրվեց, իրենց համար որ տարբերակն է նախընտրելի։ Շատերն ընտրեցին հաստատագրված վճարով աշխատելու տարբերակը, որպես շատ ավելի հանգիստ աշխատանքի ձև։ Այդ առաջարկումն է, ասենք տոնավաճառային բիզնեսի մեջ, տոնավաճառային մեջ միակ ճիշտ ձևը հաստատագրված է։ Մենք այդ ենք առաջարկում, բայց ընդհանրության հնարավորություն տալիս են։ Այս առաջարկը Մայր Հայաստան Դաշինքն ունի եւ օրենսդրական տեսքի կվերացի եւ կառաջարկի բիզնեսին Երևանի ավագան ընտրությունների միջոցով ամբողջական իշխանափոխությունից հետո։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։